pe urăs. Pupe, pupe, via, are, are. Via, pupe. Via, via, pupe, via. Via, ieși, mă șoi. Via, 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 ieși, via. Via, ieși, via, ieși. Dirijorgan arvestă multe mânațel, amendezag arvest, hascățvele, așharul amendea, ampoate așharul. Pații dirijorgan arvestă. De la hamare vor, șad era ișner, jomânagin, năvacum în orchestri meci, ciuta gahar, tașna gahar, gaboist, fleitist, clarinetist, ivaien, hedo asumete, amena hești până când am dirijor tarna. Mi gerb irens khotsgum en klakhavor dirijori pani meche yev tartsnum en dirijor skani vor me gerb 3 4 karo anel me gerb 2 3 karo anel tartsav dirijor vertsav irens gorjik sovorelu hamar darin neren eto nom vor besi sovoren klarnet fleita gaboy tashna muro chutaga tashna tavchutaga pas dirijortuna vankni orkestri arach kides gartal partituran մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք և վերջացավ դիրիժոր դարձար։ Շատ դիրիժորներ, շատ երաժիշտներ այդպես դարձան եվրոպացեք, կարծեմ թե ամենք տալ գիտեք, որ մեծ երաժիշտներ դարձան դիրիժորներ այդպես ասելով, որ կանի որ նա չափ է տալիս, ասում մեկ, երկու, երեք, չորս, ինչու ես չեմ կարող ասել, անել մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք։ Satura matutune. Մայրս, եվ որ ես կսա դիրիժորություն սովորել, չեմ ուզում սա պատմությունը պատմեմ, արդեն շատ պան հաճախ ասվել է, բայց իմ առաջին համերգիս, որ ներկա է եղել, որ ինքը երբեք օրկեստր իր կյանքում չէր տեսել, չգիտե ինչ է երաժշտություն անգամ, համերգից հետո ինձ ասում է, գիտես ինչ կեզ համար ես կետնին դագը անցա, յա, ասում ինչի, այդ մարդիկը պեմի վրա նստած պճում են, կսում են, նվակում են, էյշ են տարձնում, չէ գիտեմ ինչ, իսկ դու ընդա այդ բոչը հակած, պայդիկը ծերկըտ ինչ է իր անում դու, սա իսկական պացադրությունն իսկապես դիրիժորը գարձեստե ամպոտ աշխարիքին է, որ դիրիժորը բիրի կանքնի չապ դա հասկնա պարտիտուրան բարձ է և երայիշները բիրի իրենց նոտանդերը նվակեն։ Բայց շատ ու շատ սխալվել են ամպոտ։